բռնագաղթից հետո էլ հազարավոր արցախցիներ զգացին ձեր հոգատար վերաբերմունքը, զգացին ոչ միայն խոսքով, ինչպես միշտ, նաև գործով։ Ճիշտն ասած, հիմա էլ ձեր մեծ ակնկալիքներ ունեն արցախցիները ձեզնից։ Ճիշտ են անում, որ ունեն։ Ես գտնում եմ, արցախցիները հիմա էլ կարող են պահանջատեր լինել, քանի որ բոլորս ենք պատասխանատու Արցախահայության լավ ապրելու համար, Հայաստանում արժանապատիվ կյանք ունենալու համար։ Դուք ճիշտ եք ասում, մենք հենց առաջի օրից ամեն ինչ արել ենք, կոնկրետ չեմ հիշում քանի ընտանիք, բայց հազարավոր ապահովել ենք թե բնակարաններով, թե ապրուստի միջոցներով, իսկ իշխանափոխությունից հետո դա դառնալու է նաև մեր պարտավորությունը։ Դուք ունեք արցախցիներին հուզող բազմաթիվ հարցերի ցանկը։ Հետաքրքիր է, իշխանության գալու դեպքում ո՞ր հարցն եք առաջինը լուծելու, ո՞րն է ըստ ձեզ ամենակարևորը։ Ամենակարևորը, որ արցախցիները Հայաստանում զգան որպես լիարժեք Հայաստանի քաղաքացիներ, քանի որ ես գիտեմ, որ մինչև հիմա չի լուծվում արցախցիների անձնագրերի խնդիրները, իսկ առանց այդ խնդրի լուծման դժվար է լինելու արցախցիների համար լուծել մյուս խնդիրները։ Դրա համար սկսելու ենք դրանից, որ անմիջապես արցախցիները դառնալու են Հայաստանի քաղաքացիներ, լիարժեք քաղաքացիներ։